Պարոն Սաֆարյան, ոսկե պարեր նորից այցելել պարոն վարչապետը, հանդիպում ունեցավ տեղի բնակիչների հետ, այստեղ նորություն կա, պարոն Սաֆարյան, ասես, որ նորության դեպքում եմ գալու, ինչ նորություն է փոխանցում։ Ինձ համար միակ նորությունը, որ ես լսել եմ հանդիպմանը մասնակցած որոշ իմ հայրենակիցներից, դա այն է, որ ինքը ասել է, որ կարծեք թե 90% համաձայնություն կա, բայց ես դեռևս չեմ հավատում, որովհետև նորից եմ կրկնում, ապրիլի 5-ի հանդիպումը չափազանց վատացրել է Ադրբեջանի դիրքերը։ Ադրբեջանը կարող է իր դիրքերը լավացնելու նպատակով ուշակի տակտիկական խապկանքներ ստեղծել, թե իբրև համաձայնություն է տալիս 90%, որովհետև այն 10%-ի մեջ կարող ենք տալ իրական զարգացում, այսինքն որքան էլ այսօր Ադրբեջանը ինչպես վարչապետն է բանում ոսկե պարում եւ գիրանցում ասել է, թե 90% համաձայնություն է տվել, ապա զարգացումները կարող են գնալ 10%-ի տիրույթում, այսինքն չլինել։ Եվ ես անկեղծածս հավատում եմ, որ հենց այդպես էլ լինելու է, որովհետև այն ինչ որ առաջարկվում է Ադրբեջանին, այնքան էլ Ադրբեջանի օգտին չէ, թվացյալը թե գյուղերը հետ է ստանում, որովհետև գետնի վրա երբ նայում ես լուծումները, եւ ես խորհուրդ կտամ դա անել բոլորին, դրանք ամենևին Ադրբեջանի համար լավ լուծումներ չեն։ Ադրբեջանը 4 գյուղերի խնդիրը դրել է, որպեսի Հայաստանը մերժի եւ ինքը պատերազմը սանձազերծելու լեգիտիմ առիթ ունենա։ Եվ ըստ որում Ադրբեջանի ախորժակը ոչ այնքան Տավուշի հատվածում է, այնտեղ էլ ախորժակ ունի իհարկե, բայց ավելի շատ հարավում, ուրեմն Բայքու, Միջանցքի խնդիրներ եւ այլ եւ այլն։ Բայց հիմա ինչ է ստացվում, որովհետեւ եթե լուծումներից մեկով, եթե նույնիսկ վերականգնվի ԽՍՀՄ սահմանը, այդ սահմանի վերականգնման դեպքում շատ հետաքրքիր պատկեր է բանանում։ Մենք միշտ այս զարգացումները դիտարկում ենք մեր տեսանկյունից, որ մենք դիրքերից իջնենք, բան եւ այլ եւ այլ, որտեղ այնտեղ մի քանի դիրքեր կան, որոնք ըստ էության գտնվում են 92-ի կամ 75-ի, ինչպես անվանենք, սահմանից այն կողմ։ Բայց տեսեք, եթե այդ գծով ալինում, ադրբեջանական 4 գյուղ հայտնվում է խոր շրջափակման մեջ, եւ այդ 4 գյուղի միակ կապը անցնելու է Հայաստանի տարածքով, ոսկս վերաբերվում է Հուշի այրում, ուրեմն որոնք բնակեցված են եղել միշտ մեր գյուղի հարևան գյուղը, Մազամ, որը Բերքաբերի ջրամբարից դիմացի գյուղը, եւ այս երկու գյուղերը, որոնք եթե հանկարծ իրենք որոշեն բնակեցնել, այդ 4 գյուղը Ադրբեջանի հետ կապվելու մեկ ճանապարհ ունի Հայաստանի Հանրապետության տարածքը, դա Բերքաբերի ջրամբարի հակառակապին գտնվող հողերն են, ճանապարհ անցնում են տեղ, որտեղ եթե Ալիևը ետ ստանա այս գյուղերը, նա պարտավոր է վերադարձնել մինչև Փայտասարի գագաթ։ Ավելին, սահմանի դելիմիտացիայի դեպքում Ալիևը շատ լավ հասկանում է, որ այդ դեպքում ինքը իջնելու է մի շարք ռազմավարական բարձունքներից, մենք էլ իջնելու ենք որոշակի դիրքերից, բայց հավատացեք, նույնիսկ տեղափոխության դեպքում ադրբեջանական գյուղերը մնում են մեր տեսադաշտում։ Եվ նաև սահման է կծվելու, սահմանապահներ են կանգնել։ Դե դա եմ ասում, այ ապրեք, ես դա եմ ասում, եթե ապարազմականացում գնաց, այդ դեպքում իրենք իջնելու են այնպիսի բարձունքներից, ինչպիսիք Փայտասարն են, ինչպիսիք ուխտի մեջքն են, ինչպիսիք ականջավոր սարն են եւ այլ եւ այլ, այսինքն դրանք բավականին լուրջ կորուստներ են ադրբեջանական պաշտպանական կողմի համար, եթե այդտեղ բազա չի լինելու։ Մենք բարձանում ենք ոսկեպարի լեռնաշղթայի լանջը, որտեղից ամբողջ հովիտը երևում, այսինքն մեր համար էլի այդ գյուղերը մնում են խոցելիության տարածքում։ Ալիևը ես չեմ կարծում, որ սրան համաձայնելու է։ Նաև Ալիևը չի համաձայնելու այդ երանգյունների փոխանակությանը, որի մասին վարչապետը խոսել է, կարծեք թե բանում, որովհետև դա էլ ենթադրում է հարակվե, Ալիևը չի ուզում այդ հարակվեն անցկացնել, որ ջողազի Բերքաբերի ջրամբարի մյուս հատվածում եւ այլ տեղերում գտնվող տարածքներ փոխանակվեն այն տարածքների հետ, որոնք կենսական նշանակություն են Հայաստանի համար մայրուղու եւ այլ առումներով։ Այս առումով խնդիրը փակուղու մեջ է լինելու։ Դրա համար ես չեմ հավատում, որ 90%-ը դառնալու է 100%։ Եվ այս կտրվածքով իմ համար միակ նորությունը ոսկե բառի հանդիպումից եղել է այն, որ Ադրբեջանից մենք ունենք որոշակի պատասխան 90%։ Այն 10%-ը թե ինչին է վերաբերվում, ես վախենամ խաղը լինի հենց այդ 10%-ի մեջ, եւ Ալիևը հետագայում ասի, չէ, ոչ մի բանի չեմ համաձայն, որտեղ երկու կոմբինացիաներն էլ Ալիևին ձեռնտու չեն, եւ չփոխանակել տարածքների, որոնք գտնվում են մեր եւ իր օկուպացիայի ներքո, վերահսկողության ներքո, եւ փոխանակությունը, որոնց Ալիևը չի ցանկանում գնալ։
Պարոնսովան հաշվի առնել, որ Ադրբեջանը Ալիևը չի ցանկանա սա անել։ Այդ պատճառով էր վարչապետը։ Վովա ջան, ես մի հատ հարց տամ։ Ամբողջ Հայաստանում բոլորն ասում են Նիկոլ Փաշինյանը միակողմանիորեն տալիս է։ Բա որ միակողմանիորեն տալիս են, չի Ալիևը։ Ինչու Ալիևը հրապարակային չի հայտարարում, որ ինքը վերցնում է։ Սա բանա չի ասում արդեն։ Մենք անդադ մենք նայում ենք մեր վախերին, մեր համար ստեղծող հետևանքներին, երբեք չենք նայում Ադրբեջանի համար ստեղծող հետևանքներին։ Ադրբեջանի լռությունը հենց դրա մասին է, որ Ադրբեջանի համար կան հետևանքներ այդ ամեն ինչից, որոնք ամենևին Ադրբեջանի օգտին չեն։ Հենց դա բարդացնում է իրավիճակը, որովհետև Ալիևը չի համաձայնելու, իմ կարծիքով չի համաձայնելու։ Նրան, ասում եմ, կրկնում, նրան ամբողջ նպատակը նա եղել, որ ինքը ասի՝ «Գյուղը տուր, մենք ասենք չենք տալիս»։ Լեգիտիմ իրավունքս։ Եվ ինքը ստանա հարցակվելու և այդտեղ դիրքերը առաջտանելու հնարավորություն և նաև մյուս տեղերում պատերազմանելու։ Հայաստանը այդ առիթը իրեն չի տալիս։ Ասում է, գյուղերը վերցնելու համար առաջինը պիտի սահմանես, թե դրանք որտեղ են սկսվում և որտեղ են ավարտվում։ Իսկ եթե որ այդ process-ը գետնի վրա գծում ես, ստացվում է, որ Ադրբեջանում 4 գյուղ հայտնվում է խոր շրջափակման մեջ, 1230 մետր բարձրությամբ ճանապարհ չեն կարող կառուցել փայտասարի գլխով, հետևաբար կամ պիտի փոխանակեն Բերքաբերի մյուս հատվածում գտնվող հողերը, Ոսկեպառի մոտ գտնվող այդ երանգյունու հետ, կամ ապրեն շրջափակման մեջ, կապրեն, այն էլ ապարազմականացման, ինչպես դուք նշեցիք, ապարազմականացման պայմաններում, եւ որ դիրքերից իջնում են եւ իրենք զիջում են այնպիսի դիրքեր, ինչպիսիք ուխտի մեջքն է, ինչպիսիք են մյուսն, մյուսը։ Այդ պայմաններում չի ստացվի ապրել այդտեղ։ Եվ եթե այնտեղ փոխանակման դեպքում սահմանը պիտի անցնի գետով։ Գետով անցնելու դեպքում այդ գետը անցնում է ուղիղ Բաղանիսայրում կոչվող գյուղի մեջտեղում։ Դե հիմա բացատրեք ինձ, այդ գյուղում մարդ կգա ապրել, եթե սահմանը ուղիղ գյուղի կեսով անցնում։ Ուղիղ կեսով։ Պարոնսով են սա հասկանալով էր վարչապետն ասում, որ մենք ոչ թե չուզերով ենք անում, այլ ուզում են, որ սա տեղի ունենա, որովհետև եթե հասանք այդ կետին, մենք երաշխավորելու ենք մեր ծննդավայրի համար անվտանգություն, խաղաղություն ու փոխարեն։ Դե այդ հովիտում, եթե ապարազմականացման հասնեն, իհարկե այնտեղ ժողովրդի անվտանգությունը կմեծանա։ Իդեպ երկու կողմի համար էլ, երկու կողմի համար էլ։ Ստորից եմ կրկնում, հովիտը այնպիսին է, որ Հայաստանը, Հայաստանի պաշտպանական ուժերը դեռևս կարող են հովիտը վերահսկել։ Եթե իրենք լքեն իրենց բարձունքները, իրենք չեն կարող վերահսկել դա։ Հիմա ինչ սպասենք այս դելիմիտացիայի հանձնաժողովի։ Պետք է հասկանանք, որ սա բավականին բարդ process է, եւ սա 4 գյուղի մասին չի։ Պետք է հասկանանք, որ սա Հայաստանի դեմ լայնամասշտաբ պատերազմ թույլ չտալու մասին է, ըստ որում պետք է նաեւ հասկանանք, որ հիմա երբ Ռուսաստանը լքում է Արցախը, հնարավոր է ուղղակի էլ ավելի կատաղի քայլեր անեն, այստեղ հարցը նա է, Ալիևը կգնա այդ խելագարության, այսինքն ինքը ինքնասպանություն կգործի, էլ ավելի բարձրացնելով իր իրավիճակը, մանավանդ որ հիմա ինքը տեսնում է, որ ապրիլի 5-ից հետո ջրբաժան կա Հայաստանը աշխարհի հետ միասին մի կողմում, ինքը Ռուսաստանի եւ Թուրքիայի հետ մյուս կողմում։ Այստեղ խնդիրը հետեւյալի մեջ Ալիևը կգնա այդ ինքնասպանությանը։ Սա է հարցը։ Դրա համար մենք ադրբեջանական կողմից որևէ հայտարարություն չունենք, հասկանում եք։ Որովհետև եթե Ադրբեջանի դիրքերը այս ամեն ինչում այդքան լավը լինեին, Ադրբեջանը հիմա հայտարարություն արած կլիներ, որ չէ, Հայաստանի արած առաջարկությունը իրան ձեռնտու չի, կամ Հայաստանը վերջույթ ներ խանգարում Ալիևին իր հասարակության առաջ հերոսանալու եւ ասելու, որ 4 գյուղ հետ են վերում։ Բա որ հետա վերում, ինչի՞ չի ասում, որ հետա վերում։ Ձայն չկա Հայաստանում, հայկական կողմ, Հայաստանի վարչապետը անդադ իր վրա հարցակումներ բերելով, իր դեմ դիմադրություններ բերելով հայտարարություններ անում, Ադրբեջանը չի հայտարարում ոչինչ, հարց չենք տալիս, ինչի՞ չի անում։ Այդ նշանակում է, ուրեմն այդքան էլ միակողմանի հանձնում չի կամ ընդհանրապես հանձնում չի, որովհետև դրա արդյունքում գետնի վրա բացարձակապես այլ պատկեր է բացվում Ադրբեջանի համար, և Ալիևը ինքը անգիր հասկանում է այդ ամեն ինչը։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։